Հանուն Հոր և Որդվո և Հոգուն Սրբո, ամեն։ Հարք Աստծո, որ այսօր է մեզ հնարավորություն ընձեռվեց մեր քաղաքի Երևանի քրիստոնյաների համար շատ կարևոր նվիրական այս եկեղեցու մեջ, Սուրբ Մարիամ Աստվածածնի անունը կրող այս եկեղեցի մեջ, որ նվիրական սրբավայր է ողջ քաղաքի համար եղել և կա և մնում է այս եկեղեցու մեջ պատարակ մատուցելու Սուրբ Մարիամ Աստվածածնի տոների առիթով։ Իմ խոնարհումը և երախտագիտությունն եմ հայտնում Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ երաշնորդ Տեր Հավասար Սրբազան Արքեպիսկոպոսին, որի օրհնությամբ և արտոնությամբ այսօրվա պատարակը տեղի է ունենում։ Նաև իմ խոնարհումը այս եկեղեցու հոգևոր հովին Տեր Զաքարիային և մյուս քահանահայրերին, որոնց աջակցությամբ մենք այսօր այս պատարակը մատուցում ենք։ Թող Աստված իրենց բոլորին զորացնի, Սուրբ Հոգու շնորհներով զարդարի և իրենց պաշտոնի մեջ ավատարին լինելու և Աստծու հարքին ծառայելու շնորհանի։ Այսօր 5-րդ օրն է Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնի։ Մովսես Խորենացին Աստվածամոր մասին ասում է. «Զվարթանում եմ Տիրամորը հիշելիս, որ ծագեցրեց արդարության արեգակին երկրի վրա, դառնալով արդարության արեգակի ճշմարիտ արևելքը, քանզի նրանից է փրկությունը, նրանից է կենդանությունը, նրանից է Քրիստոս ըստ մարմնի որոշյալ Աստված է հավիտյանս, ամեն»։ Շնորհք Պատրիարքն էլ հավելում է, ասում է, Սուրբ Հույս Մարիամ Աստվածածինը քրիստոնյական եկեղեցու գերագույն սուրբն է երկու պատճառով. Նախ, որ ուներ խոնարհություն, համբերություն և Աստծո կամքին հնազանդություն, սրանք հիմնական և բանալի հատկություններն են սրբության մեջ։ Եվ երկրորդ, Մարիամ Աստվածածինը ամենամոտ անձն էր մեր քրչին, թե ֆիզիկապես, թե հոգեպես։ Աստվածածինը մեր եկեղեցում, հայոց եկեղեցում և ընդհանրապես քրիստոնյական եկեղեցում մեծ փառք և պատիվ ունի։ Մեծագույն սուրբն է, շատ բարձր է, բարձր է նույնիսկ քերովբեների, սերովբեների, հրեշտակների բոլոր դասերից և բազմաթիվ պատիվներով է պատկված, ասում ենք կենաց ծար, որից մեզ տրվեց կենդանության պտուղը, ոսկե մանանա, ոսկե սափոր, որում կյանքի հացն էր, մանանան էր գտնվում, արևելք արդարության արեգակի, իսկուհի, դրսկուհի, սրբուհի, տիրուհի, աստվածամայր, տիրամայր։ Եվ գիտենք, որ Աստվածածնի համար անհնարին ոչինչ չկա։ Աստվածածնի բարեխոսությամբ, միջնորդությամբ ամեն ինչ հնարավոր է աշխարհի մեջ։ Եվ բազմաթիվ հրաշքներ, բազմաթիվ սքանչելիքներ են տեղի ունեցել քրիստոնյական եկեղեցու և մարդկության պատմության մեջ, Աստվածածնին աղերսելով և Աստվածածնի բարեխոսությունը խնդրելով։ Եվ այսօր էլ մենք հավաքվել ենք մեր Տիրամոր բարեխոսությունը խնդրելով։ Մեկ դրվակ ավետարանից, երբ Քրիստոս խաչի վրա իր հոգին էր ավանդում, խաչի մոտ տեսնելով իր մորը,
Մարիամ Աստվածածնին եւ իր սիրելի աշակերտին Մարիամ Աստվածածնին ասաց. Հովքին, ահա քո որդին։ Եւ Հովանեսին դառնալով ասաց. Ահա քո մայրը։ Եվ ավետարանն ասում է. Այդ պահից Հովանեսը ստանձնեց Մարիամ Աստվածածնի խնամքը, հոգացությունը։ Եկեղեցական հայրերը եւ մեկնիչները այս դրվագի հետ կապված հետեւյալ միտքն ունեն, որ Հովանեսին որպես մայր տալով Աստվածածնին, Աստվածածնին Քրիստոս տվեց որպես մայր մեզ բոլորիս։ Այսինքն այդ մեծարված, փառաբանված, անճառելի, անկշռելի, անիմանալի բարձրության ասած սրբուհին, մեր տիրամայրը, Աստվածածինը, նաև մեր մայրն է։ Եվ այդ մենք չենք հնարել, այլ Աստված այդպես կամեցել։ Քրիստոսն ասաց. Ահա քո որդին։ Հանձինս Հովանեսի բոլոր քրիստոնյաների, բոլոր մարդկանց որդիության կոչեց Աստված ամառը։ Իսկ մայրը ինչքան կարևոր է ամենքիս համար, ես չէ, որ ձեզ պիտի ասեմ։ Մենք բոլորս մեծ սիրով եւ ինչ ասեմ, սրտի թրթիրով ենք մեր մայրերին։ Թե ինչպես մեր կյանքի վաղ հասակից մեր մայրերը ամեն ինչում մեզ հասել են, մեզ օգնել են։ Մենք մեր բոլոր վտանգներից, բոլոր անհանգստություններից, բոլոր տեսակի այս աշխարհի ահուդողերից մեր մայրերի փեշի տակ են գտել խաղաղություն, հանդարտություն կամ պաշտպանություն։ Առավել եւս հիմա, որ մենք չափազանց մարդիկ ենք, մեծ մարդիկ ենք, ունենք մայր, որ կենդանի է, որ երկնքում է, որ իր փեշերը տարածում է մեզ վրա եւ պատրաստ է մեզ օգնելու, բարեխոսելու, ամեն տեսակի վտանգներից, նեղություններից փրկելու։ Ինչի համար? Որտեղ ինքը դրա համար էր աշխարհ եկել, ինքը դրա համար իր որդուն ընծայեց պատարակվելու մեզ համար, ընծայեց պատարակվելու մեր փրկության համար, որպեսզի մենք փրկության ասնենք։ Ուրեմն ինքը ամեն ինչի պատրաստ է, միայն թե մենք հասնենք փրկության, միայն թե մեր աչքերից մաքրվեն զղջման, ապաշխարության Հոգի արտասուքները, որպեսզի մենք մխիթարություն գտնենք այն օրը, երբ պիտի կանգնենք մեր Տիրոջ առաջ։ Թող Սուրբ Մարիամ Աստվածածնի անունը փառավորվի նաև այսօր մեր աղոթքներով, մեր պատարակով, մեր երկրպագությունը, մեր խոնարհումը, մեր փառաբանումը Աստվածածնին, եւ աղաչենք, որ ինքը բարեխոս լինի մեզ բոլորիս համար։ Անկանիք առաջի քո Սուրբ Աստվածածին եւ աղաչենք զաներածով քրիստը, բարեխոսիա վաստանձանձներով եւ աղաչյալ միածին որդի փրկելս մեզ իպորտութենե եւ ամենայն վտանգից երոս, ամեն։ Թող Տիրամոր, մեր մոր բարեխոսությունը, օրհնությունը բոլորիս հետ լինի, ամեն։ Եկ դուք ես համարձակազան բարբարով բանալ ստենան։